որ մամուլի հոդվածներով գնայինք, հիմա ձեզ կախաղաններ էինք անել եւ Հայաստանից արտաքսել էինք ընդհանրապես։ Այսինքն մամուլ, բա ձեր մասին ինչ են գրում մամուլի հոդվածներ։ Դուք ընդհանրապես ինչու եք ազատ, ձեր մասին գրում եք, որ դուք օտարերկրյա շպիոններ եք։ Ինչ գործ ունեք դուք այս դահլիճում ընդհանրապես նստած։ Մամուլի հրապարակումներով առաջնորդվեմ, սաղից պետք է տանեմ լսեմ ԱԱՑ-ի պատվալը, որ մամուլի Ձերներ եք կամ առաջինը դու պետք է գնաս ու դու կգնաս։ Հերիքա մամուլի բան անես։ Մամուլը ձեր մասին ինչա գրում։ Ինչա գրում ձեր մասին մամուլը։ Գրում է, որ օտարերկրյա գործակալ եք, 5-րդ անիվ եք, ազդեցության գործակալ եք մամուլը։ Մամուլի գրածների նստեք տեղները, ձեններդ կտրեք, ներվերս էլ չուտեք։ Ասի, վերնգի տեղդ ասի, ներվերս չուտես։ Լռություն, լռություն դահլիճում։ Վախի լռություն։ Նստեք, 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 նստեք։ Մամուլի հրապարակումների մասին բան ասեցին, դուք սկսեցիք ջղաձգվել։ Նստեք, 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 նստեք։